Դե ինչ, իմ շատ սիրելի հետևորդներ, սկսում ենք մեր այսօրվա խորովածը պատրաստել։ Նախքան պատրաստելը ես անպայման ուզում եմ ձեզ ցուցադրել հենց այս գեղեցիկ մանգալը, որը որ կարծում եմ շատ-շատերի համար նաև շատ հետաքրքիր կլինի։ Խնդրեմ, որպեսզի մեր հետևորդներին անպայման ես ցուցադրեմ այստեղ տեղադրված գազի խողովակը, հիմա կասեմ ինչի համար։ Ես ընդհանրապես նավթ չեմ օգտագործում, մեր փայտածուխը կպցնելու համար, վառելու համար, հատուկ այս տեղադրված է, որպեսզի հետո փոխանցենք այստեղ մեր մանգալի մեջ մեր փայտը ու համով հոտով խորոված ստանանք։ Գնացինք։ Իսկ այս պահին մենք արդեն փորձում ենք վառենք մեր կրակը։ Ինչպես որ խոստացել էի ձեզ, հիմա կբացենք մեր գազը։ Հիմա նայեք, շատ սիրելի հետևորդներ։ Եվ վերջ։ Առանց նավթը օգտագործելու իմ շատ սիրելի հետևորդներ, ես ասեմ նաև նկատել եմ, որ շատ մարդիկ հենց պղպեղը, սմբուկը շարում են մեջտեղից, բայց խնդրեմ նայեք ուշադրությունը, ես այստեղից եմ շարում եւ կտեսնեք, որ ավելի հարմար է։ Եվ այսօր ուզում եմ ասեմ, որ մենք հատուկ ունեմ հայկական այն մեր իմացած քաղցր պղպեղը։ Այ հեսա նայեք, հիմա ովքեր որ համտեսել են, ճաշակել են, կասեն, ինչ լավ հիշողություններ, հուշեր, եւ նորից ուզում եմ ասել իմ հետևորդներին, որ սա ձեր խնդրանքն է եւ տարեվերջին խորովածը, որը որ պատրաստում եմ հենց ձեզ համար։ Եվ անպայման գրեք ձեր կոմենտարիաները եւ ամենակարևորը, թե որտեղից եք հիմա այս պահին ինձ դիտում իմ Instagram-յան եւ YouTube-յան ալիքը։ Եվ ուզում եմ ասել նաեւ բոլորին վստահ եմ, որ նկատեցին այս պահին նաեւ իմ անձնական խոհանոցում կա փոփոխություն մեծ, որը որ տեսնում եք այս պահին պատրաստված նաեւ լյուքսոր այս ընկերության կողմից, որը որ ինձ համար շատ ուրախալի է, քանի որ այս լյուքսոր տնօրինությունը տնօրինում են իմ հայրենակիցները։ Իսկ այս գեղեցիկ աշխատանքը այս պահին, որ արված է, որ տեսնում եք, Barbecue Design Studio։ Նաև զանգահարեք ներքևում նշված հեռախոսահամարով եւ ասեք, որ տեսել ենք Տիգրան Ասատրյանի շոու ծրագրից 100% ձեզ վստահեցնում եմ, որ դուք կստանաք հատուկ զեղչ։ Շեշտեք, որ մենք տեսել ենք Տիգրան Ասատրյան շոու ծրագրից եւ կստանաք զեղչ եւ ասեմ շատ որակյալ եւ շատ ճաշակով։ Ամենակարևորը, որ օտարափերում ես ամեն ինչը նախընտրում եմ օգտվել բիզնեսները, որը որ կան իմ հայրենակիցներից։ Նույնը կարծում եմ դուք կանեք։ Իմ շատ սիրելի հետևորդներ, ինչու՞ չէ, նաեւ նրանց, ովքեր որ պատրաստ են իրենց բիզնեսները հենց այս Տիգրան Ասատրյան շոու ծրագրով փոխանցել ժողովրդին իրենց գեղեցիկ աշխատանքները, իրենց բիզնեսը։ Բոլորին պատրաստ եմ աջակցելու եւ օգնելու մեծ սիրով։ Իդեպ ասեմ, սիրելի հայրենակիցներ, այսօր պատրաստելու եմ ես մոտավորապես 4 տեսակի խորոված եւ նաեւ վստահ եմ, որ այս տեսակը շատ-շատերի համար նորություն է։ Այս պահին տեսնում եք իմ ձեռքում կա սմբուկ, սա հատուկ հիմա կասեմ ինչի համար է նախատեսված։ Տեսակ ես կտրատեցի բոլորը։ Վայ, չուտողին, հա։ Ահա։ Եվ իդեպ ասեմ, որ այս պահին հիմա որ տեսնում եք մեր խորովածի արդեն մեր լեզվով ասած ֆարշը, ամբողջը ես իմ ձեռքով եմ պատրաստել, համեմված աղ, բիբար եւ նաեւ սոխ։ Այստեղ կա խոզի փափուկ միս, խոզի կարճամատերը, գառի մատները, որ հիմա կկտրեմ ձեր ներկայությամբ,
սա ֆիլի մինյոն, իսկ սա փոքրիկ գառի մատերն է, մենք ասում ենք պատրոն դաշները։ Դե ինչ, սկսեցինք։ Եվ ի դեպ ասեմ, տեսնում եք այս մասը, մսի, կա երկու մաս, միս և մի փոքր մաս յուղը։ Յուղի մասը միշտ անպայման ես անում եմ սմբուկին ավելի մոտ, որպեսզի ավելի համեղ լինի և եփվելու ժամանակ ամբողջովին ինքը քաշում է հենց սմբուկի մեջ։ Ի դեպ ասեմ, իմ շատ սիրելի հետևորդներ, հայրենակիցներ, ես արդեն այս տարի թվով 10-րդ տարին, որ մասնակցում եմ նոր տարին ուրախացնել մեր հայրենակիցներին և անցկացնել իմ հայրենակիցների հետ և ասեմ, որ շատ մեծ ուրախությամբ այս տարի նույնպես արդեն տեղեկացվել են իմ շատ սիրելի հայրենակիցները Լոս Անջելեսում բնակվող, որ այս տարի դեկտեմբեր 31-ին ես և իմ լավ ընկերը Արկադի Դումիկյանը միասին լինելու ենք նույն բեմհարթակում, որպեսզի 2024 թվականը դիմավորենք միասին։ Իրար հետ լինի խաղաղության, առողջության, հաջողության և ինչու չէ նպատակների տարի։ Եվ ամենակարևորը, իմ ամենամեծ ցանկությունն է, որ մեր հայրենակիցները միշտ լինեն առողջ և սիրով։ Անգամ այս պահին, որ ես հենց հիմա իմ հետևորդների մեծ խնդրանքով ես պատրաստում եմ հայկական խորոված, անում եմ շատ մեծ սիրով։ Հիմա տեսնենք, թե մեր կարակը այս պահին ինչ վիճակում է գտնվում, որպեսզի արդեն կամանց եփենք մեր լոլիկը, սմբուկը, ինչու չէ նաև պղպեղը։ Այս պահին հիմա մենք կտրում ենք գառի մատները։ Խնդրեմ, դուք տեսնում եք հիմա այս պահին ամբողջովին, հիմա քիչ հետո արդեն կտեսնեք։ Եվ ես գառի մսի վրա հենց աղը և բիբարը կրակին դնելուց ընդամենը 2 րոպե առաջ եմ համեմում, որպեսզի լինի շատ համով։ Վայ չուտողի, վայ չուտողի։ Սիրելի իմ հայրենակիցներ, գիտեք, որ նախատոնական մեր տոներն են, ի դեպ ասեմ, որ հատուկ ընդամենը շատ քիչ քանակության մնացած այս յուրահատուկ կոնյակը Legacy Արամ Ասատրյան ընդամենը մնացել է շատ քիչ քանակություն, օգտվեք Լոս Անջելեսում գտնվող մեր խանութներից։ Remedy Liquor, House of Liquor, Mission Liquor, բոլոր լիկյորներից օգտվեք, որպեսզի նաև դուք ունենաք, ինչու չէ նաև նոր տարվա գիշերը վայելեք։ Սիրելի հայրենակիցներ, քանի որ նախատոնական օրեր են, ես այս շատ թանկ, ինձ համար շատ թանկ կոնյակով ուզում եմ խմել բոլորիդ առողջության կենացը, ընտանիքների կենացը, խաղաղության կենացը, համբերության կենացը և ամենակարևորը սիրո կենացը։ Աշխարհում թող միայն լինի խաղաղություն։ Սիրում եմ ձեզ։ Այս պահին ես չեմ կարող խմել ինչի համար, որովհետև հաշված օրերից ունեմ շատ կարևոր երգ ձայնագրություն անելու, իսկ դա ինձ համար շատ թանկ ու կարևոր է։ Ես քանի որ ամեն ինչին վերաբերում եմ շատ լրջորեն և բարձր պրոֆեսիոնալ ձևով։ Սիրում եմ ձեզ, բայց հոգով սրտով խմում եմ ձեր կենացը, հոգով սրտով։ Քանի որ ասեցի, ունեմ նոր ձայնագրություն, շատ գեղեցիկ երգ, ընդամենը հաշված օրերից նաև հանձնեմ ձեր դատին։ Սիրում եմ ձեզ։ Հավեսո!
Վայ չուտողին, հա։ Պարելով, դենում եք, պարելով։ Բրավո Դավիթ ջան։ Դնում եք ինձ սիրուն համով, հոտով, հայկական, դուդուգով, երգով, պարով։ Իդեպ սիրելի հետևորդներ, քանի որ ինձ բազմաթիվ նամակներով խնդրել էին, որպեսզի կուզենանք, ես գրել էի, ասել էի նաև, որ ում կուզենաք, ում կցանկանաք, որպեսզի տեսնեք իմ կողքը կանգնած եւ ասեմ ամենաշատ պատգամները, որ փոխանցել էին, Արման Ասատրյանին էին ուզում տեսնել իմ կողքը։ Արման ջան, համեցի։ Բնականաբար կողջունես մեր հետևորդներին, նաև կասես քո սրտի խոսքը։ Իդեպ եւս մեկ ցանկություն, իմ շատ սիրելի հետևորդներ, ձեր խնդրանքը չմերժելով, ես հրավիրեցի Արմանին, որպեսզի ներկայանա։ Ողջույն իմ շատ սիրելի հայրենակիցներ, այսօր իմ առաջին անգամն է, որ միանում եմ այս հաղորդման վրա։ Հարետից օգտվելով ուզում եմ շնորհավորել բոլորիդ գեղեցիկ տոները, ասված բոլորիդ պահապան։ Ահա, այսպես ինչպես գեղեցիկ ներկայացրեց հայրիկս, այսօր պատրաստում ենք շատ համեղ հայկական խորոված։ Ճիշտ ասած, սոված եմ։ Անպայման հիմա կեփենք ու կհամտեսենք, նաև եւս մեկ անգամ ուզում եմ հրավիրել ամենայն անկեղծությամբ բոլոր մեր հետևորդներին։ Ուզում եմ բոլորիդ տեղեկացնել, որ 2024 թվականին լինելու է նոր երգի շոու, նոր ծրագիր, լիքը նոր երգերով։ Ուզում եմ բոլորիդ սրտանց նվիրել եւ անամփել սպասում եմ։ Ճիշտ ասած, փորձում եմ բոլորիդ նամակները կարդամ, մեկ-մեկ չեմ կարողանում հասցնեմ, բայց աշխատում ենք եւ շուտով լինելու են նոր երգեր։ Շատ սիրով ձեզ համար, իմ սիրելի հայ ազգ։ Հիմա լսեցիք իմ շատ սիրելի հետևորդներ, ինչ հարց ունեք, հիմա կարող եք նաև հենց այս պահին գրել, հենց այս պահին, ձեր ցանկությունները, ձեր սրտի մաղթանքները, ինչու՞ չէ, հարցերը ուղղված Արման Ասատրյանին, իդեպ եւս մեկ անգամ ուզում եմ շնորհավորել քեզ նոր տեսահոլովակի համար, Արման ջան, սիրուն աչքեր ունես։ Իդեպ խնդրում եմ անպայման YouTube-ի ներքևում, որ գրված է ամբողջ տեղեկությունները, խոսքերը, երաժշտությունը, գործիքավորումը, նկարահանողը, բոլորը խնդրում եմ կարդացեք, որովհետև իդեպ ասեմ զարմանալի չլինի, արդեն 5 երգի հեղինակ խոսքերի Արման Ասատրյանն է, նաև երաժշտության։ Իմացեք, որ տաղանդը գենը շարունակվում է։ Նաև մեզ հետ միացավ մեր տան փոքրը Սոֆի Ասատրյանը։ Ինքն էլ ոնց որ շատ սոված է, հա։ Բայց հատուկ ինքը ունի իր կերը չի կարելի Սոֆին։ Ամեն ինչ չի կարելի տալ, բայց ամեն ինչից տեղեկացված է եւ շատ խելացի ու շատ հավատարիմ։ Սոֆի, ուրա շունիկը գնա բռնի։ Գնա, ուրա։ Գնա, վազի բռնի։ Գնաց, գնա։ Վազի բռնի, տես ուրա։ Էնա, Վազի։ Քանի որ միշտ ես եմ արել խորովածը, չեմ վստահել ոչ մեկին, ոչ թե Արմանին, ուղղակի ես սիրում եմ իմ ձեռքով պատրաստեմ ամեն ինչը, դրա համար մի քիչ Արմանն էլ իմանալով իմ շատ խստապահանջ ձևը, մի քիչ մեջը քաշվածություն կա, վախ կա, բայց ոչինչ, պետք է անեն, որ սովորեն։ Իդեպ ասեմ շատ այս տարբերակը, որ հիմա քիչ չափով եփված ալապինյոն, տեսակ, որ հիմա եփեցինք, վրան ավելացնում եմ ընդամենը մի քիչ սոյ սոս եւ շատ համով եւ ախորժակ եմ ես դրել անունը, շատ համով է լինում, այն մարդիկ, ովքեր որ մի քիչ ախորժակի ծնված են, իրանց կօգնի, կարծում եմ։ Դե ինչ, մենք արդեն պատրաստ ենք, որպեսզի մեր շարված միսը փոխանցենք կրակին։ Իդեպ, սիրելի հետևորդներ, Արմանը ոչ թե նաև երգում է, հələ նայեք, ինչ ֆիզիկապես լավ ուժեղ է։ Բայց որտեղ ենք դնում սա։
Մի 5 րոպե պահի ես կասեմ, որտեղ։ Պահեմ։ Շատ չենք չարչարի, բայց իդեպ ասեմ, որ ամեն օր Արմանը մարզվում է սպորտով, նախասիրությունը, բասկետբոլ եւ ջիմ։ Տեսնում եք արդեն, փառք Աստծո։ Եվ սպորտը իրոք բոլորին օգնում է, որպեսզի երկար ապրեն, առողջ ապրեն, դա իմ խորհուրդն է։ Եվ սիրուն լինեն։ Դե մնացածը դու ասա։ Իդեպ, սիրելի հայրենակիցներ, քանի որ ձեզ ասեցի ես այս գարի մատներին աղ չեմ արել, հենց հիմա ընդամենը կրակին դնելուց 1 րոպե առաջ աղը անում ենք, այս տարբերակը ամենահամով տարբերակն է, իսկ սա գարի փոքրիկ մատերն է, պատրոն դաշ։ Պապջան, լավ, մի բան հարցնեմ քեզ։ Այսքան աշխատում ես խոհանոցում, ստուդիայում, բեմում, ազատ ժամանակ ի՞նչ է քեզ հանգստացնում։ Ազատ ժամանակ ես միայն սիրում եմ, որ շրջեմ իմ թանկագին տիկնոջ հետ, վայելեմ թորնիկների սերը, զբաղվեմ նրանց հետ, ժամանակը եթե ունեմ, ձեր հետ, ընտանիքի հետ, երեխաների հետ եւ վայելել կյանքը, քանի որ կյանքը շատ արագ վազում է եւ ակնթարթի պես երազա վաղվա մեզանից յուրաքանչյուրը չգիտենք ինչ է նույնը դու խորհուրդ կտամ վստահ եմ որ այն խորհուրդներն էլ ընդունում ես Արման ջան եւ իդեպ ասեմ որ Արմանը ծնված Ամերիկայի Միացյալ Նահանգներում տեսնում եք հայերենը խոսում է շատ վարժ որովհետեւ հաճախել է հայերեն դպրոց եւ ավարտել է բարձրագույն ամենալավ գնահատականներով պատմությունը հայոց պատմություն ամեն ինչ գիտի ամենայն անկեղծը մնացածը դու խոսի դու ասա Դե ինչ խոսա, տունը մենակ ինձ է գուտում, խոսա, տենամ, խոսա, հիմա ուղիղ եթերա, խոսա։ Սիրելի հայր ջան, շատ հաճելի էր ձեր հետ։ Իրանց հետ չէիր, իրանց հետ եթերով էիր, ասա, խոսա։ Եթերով ենք։ Այո, խոսա, ես ուզում եմ խոսած, որ դու ասես քո սրդինը, լսում եմ։ Մնացեք մեզ հետ, սպասեք նոր պրոյեկտներ, պրոյեկտներ ինձանից եւ իմ հայրիկից։ Նորից շնորհավորում ենք ձեր գալիք նոր տարին, սիրում ենք բոլորիդ։ Ձեր Արման եւ Տիգրան Ասատրյաններ։ Այսքանը խոսացրեցի, տեսակ, շատ սիրելի հետևորդներ։ Ասեմ, որ շատ դժվարությամբ Արմանին պահել եմ, հիմա պատրաստվել էր, որ ինքը գնար ջիմ, բայց ես խնդրեցի, որ մնա։ Իդեպ ուզում եմ ասել նաեւ երբս մեկ անգամ օգտվելով առիթից, իմ շատ սիրելի հայրենակիցներ, հաշված օրեր առաջ Մոսկվայում Live Arena համերգասարանում կայացավ իմ շատ սիրելի Արամ Ասատրյանի հոբելյանական 70-ամյա տարեդարձը։ Օգտվելով առիթից նորից ուզում եմ իմ խորին շնորհակալություն հայտնել բոլոր մասնակցողներին, բեմհարթակում, բեմից դուրս, անգամ այն գաղափարը, որ տվեցին կամ մասնակցեցին, ներկա եղան, ծափահարեցին, աղոթեցին անգամ։ Ուզում եմ բոլորիցդ իմ խորին շնորհակալությունը հայտնել իմ ընկերներին, երգիչ, երաժիշտ, ովքեր որ կային, ովքեր որ մասնակցում էին, օպերատոր, լույսային, բոլորին իմ խորին շնորհակալությունը, սիրում եմ ձեզ։ Իդեպ ասեմ, սիրելի հայրենակիցներ, ինձ ստացել եմ հազարավոր, մի քանի հազար նամակներ, որ այդ համերգը լինելու է եւ Հայաստանում, եւ Միացյալ Նահանգներում, եւ Եվրոպայում։ Հետևեք, որպեսզի դուք նույնպես ներկա լինեք։ Այսքանը շատ կարճ եւ համառոտ։ Մի հատ հարց ունեմ։ Սիրով։ Առաջինը ով էր։ Արամ Ասատրյան։ Առաջինը Արամներ, իմ պապներ, բոլորիս մեծ սերներ, աշխարհներ։ Առաջինը Արամներ, իմ պապներ, բոլորիս մեծ սերներ, աշխարհներ։ Սիրում եմ բոլորիդ։ Ես գնացի, ես պետքա գնամ։ Вай, чудовин, ха. Вай, чудовин, ха. Армянам России большой привет от Тиграна Асатряна. Я люблю вас. Ես այս տարբերակով եմ աշխատում, պատրաստում
կարելի է, առաջինը ես համտեսեմ։ Слова нету, разговоров нету. Очень вкусно. Ահա եւ մեր աշխատանքը պատրաստ է։ Հենց այսպես նայեք տնական ձեռներով սրտանց ուզում եմ այս բաժակը խմել եւս մեկ անգամ բոլորիդ կենացը։ С наступающим Новым годом։ Ես եւ հայերեն եւ ռուսերեն, քանի որ ինձ դիտում են աշխարհով մեկ, նաեւ այս մաղթանքս մեր Ռուսաստանում, Եվրոպայում, Հայաստանում, աշխարհի որ անկյունում հայրենակիցներ կան։ Սիրում եմ ձեզ։ Ամենայն անկեղծությամբ սիրում եմ ձեզ։ Ձեր ցավը տանը։ Մնացեք խաղաղությամբ, աշխարհին խաղաղություն, հայերի սեր միություն եւ ամենակարևորը Աստված բոլորիս պահապան։ Գնացինք Դավիթ ջան։ Տարեվերջին հենց այս գեղեցիկ հաղորդումը թող հենց այս տրամադրությամբ էլ ողողի բոլորի տներն ու սրտերը։ Շնորհավորում եմ եւս մեկ անգամ։ Դավիթ ջան, ես կուզեմ նաեւ քո մաղթանքը ուղես մեր հետևորդներին, մեր հայրենակիցներին։ Շնորհակալություն շատ Ասատրյան ջան հրավերի համար, այս լավ օջախում գտնվելու համար։ Մեր բոլոր հայրենակիցներն ու հետևորդներին էլ ցանկանում եմ ուրախ տարի 2024-ը եւ խաղաղ տարի ամենակարևորը։ Ապրես ախպեր ջան, դες համով կտորը մի հատ նայեք, հələ ձեռքերս նայեք, ժողովուրդ, աշխատավորի ձեռքա, ոչինչ։ Շնորհակալ եմ շատ։ Անուշար ախպեր ջան։ Այս կոնյակն էլ իմ փոխարեն կխմես։ Արամ Ասատրյան կոնյակով։ Սիրում եմ ձեզ։ Ապրեք խաղաղությամբ։